Ordinal der Mer Jesus Christus, Amen. Heil mer, vorher inneses, surpi elitianco, jegese arcaiociunco, jelitz in ganco, vorbes eginas je pelgri, es arz mer amamazo, dur mes aiso, je tomes es varis mer, vorbes je me comunc meros adanat, je nidanis mesi fortutum, ai perpias mesi charei, Sikoye arkaytun yevzortun yevpar avidyanes avidenits. Amen. Imastutun ho, Jesus, durins imastutun, esparis kore yevkose yevkortze, arachiko amenayisha, ichar korertos, iparnits yevikortzos, perkiasis, yevkormiyako arazos, yevins pasmamenis. Amen. Gahavalan amenasur yerortutyan, hora vortiin yersur vokiin. Gahavalan kapriyelin seran avelumin, Hristos itzemutin, mgerutyan, çarçarakmenin, kaçerutyan, yerekoriyan avunin, harutyan, astvatsares ambargalun, yerkor açagona neserun. Ye arer u paragor, ye nor karustin, gönkunin ye kahanatan. Amen. Rabbetse. Jogoburt, ais hinkşapti or, Amerikai meç kuhaparutiyam gönne, Thanksgiving. Kuhaparutiyuna sirelner, Հնդկա հապ ու դելուն գամ չու դելուն մեջ չէ, ոչալ թտումի քորդ ու դելուն գամ չու դելուն մեջն է, այլ կո հապարությունը սրդի խորերեն աստուծո շնուագալություն հայտնելու մեջն է։ Եվ ինչ պանի շնուագալություն, ամեն ինչին, ամեն պանի ավելի գիտեք ինչի, որ դերը ողոր մեծավ մեզի, երգինք են երգիր խոնարեցավ, և մեր մեղկերը իր վրա առավ, ու իր արունը տապել ողոր մեզ պրգեց, անոր համարվար, մեծակույն պարգը, որով դեմ սիրելներ այլավես, եթե աստված այդ ժամանակ ինչ ոգուն մի ունենար, համացայն է, հետևապար, ամեն են կարևորը, որ սիրելներ, մենք աստուծոս ենք, շնուագար ենք դեղ, որ երբ որ մեղավոր էի, զիս սիրեցիր, երբ որ մեղկերու մեջ էի, ինձի համար խոնարեցար, ու Եվ այս մենը սիրելիներ միշտ պետք եսենք, ոչ միայն եվ որ ուրախ ենք, այլ նաև եվ որ դրտմած ենք, ոչ միայն եվ որ մեր գյանքը ամեն ինչ լուսավոր է, այլ նաև եվ որ մեր գյանքը ամբոտ է, անդորամար է որ Որով են սիրելիներ, մեր գյանքը միան լուսավոր օրեր չէ, այլ նաև ամբոտ օրերը, միան ճառագայթող օրեր չէ, այլ դժվարտապար հոտորբոտ օրերը։ Եվ այդ ժամանակ անգամ պետք է մեր անձին հետ խոսենք, երբեմն սիրելիներ գդգարանանք ասենք, ուր է աստված, ուր է աստված, փոխանակ այս հարցումը հարցնելու վեր նայել ուր է աստված, գիտեք ինչ ասեք, ձեր անձին հետ խոսեցեք, և ասեք, Որ նետերը ով իմ անձս և անոր բոլոր պարիքները իմ որ մար։ Միշտ հիշենք սիրելներ, որ աստված մեզի որ կան պարիք հրացենք։ Եվ ծրիկ էր որ, մենք ինչ հրացենք աստուծո մեզի դվածին դիմած։ Մենք ինչ դվածենք
օրտները օրիմացած։ Եկեք միասին այս սաղմոսը ասենք, եւ այս սաղմոսը ասած ադենը սրներ ուրիշին հետ մի խոսեք։ Այս սաղմոսը ասած ադենը ծերացին հետ խոսեք։ Ես իմացի հետ եմ խոսիմ, դու գալ ծերացին հետ։ Եկեք խոսենք մեր անձին հետ, որ միշտ շկո է, միշտ երեսը ծրած է։ Խոսենք այդ անձին եւ ասենք։ Աստուծո սերը, սաղմոս Դավիթի ժողովածուին 100-երորդ սաղմոսը։ Օրնապանի դերը, ով իմ անձս, օրնապանի այո սուրբ անունը, ով իմ էությունս, օրնապանի դերը, ով իմ անձս, եւ մի մորդար անոր բոլոր արգևները, անե որ գկավե բոլոր մեղքերը, գբժշկե բոլոր հիվանդությունները, անե որ կյանքդ կպրկե գորուստեն, եւ իր սիրոմ ու կտությանը կպարուրե քեզ, Անե որ բարիկներով գլեցնե ու կյանքը, այնպես որ միշտ երիտասարդ մնաս, արձիններուն պես, դերը բոլոր զրկյալներուն արտանություն կհանդիսանե, եւ անոնց գիրահունքը կբաշխի։ Անիկա իր կամքը հայտնեց Մովսեսին, եւ իր գործերը հայտնեց Իսրայելի որդիներուն, ողորմած եւ բարեկուն է դերը, ամբերական եւ կտարան։ Անիկա մեզ չի մեղադրել մինչև վերջ, հավիտենապես մեզի դեմ ոչ չի վարել, մեր մեղքերուն համեմատ չի պատժել մեզ, մեր անօրենություններուն համեմատ չի հանուցանել, այլ որ կամ որ երկինքը բարձր է երկրել, այնքան մեծ է իր հոգածությունը իր մեր ագնացողներուն հանդեպ, որքան հեռու է արևելքը արևմուտքեն, Այնքան մեզ մեհերացուց մեր անցանքները։ Ինչպես հայրը գկուրկուրա իր զավակներու վրա, այնպես դերը գկուրկուրա իր մեր ագնացողներու վրա։ Որովհետև ինք լավ գիտե մեր կազմվածքը, եւ չի մոռանալ, որ հողեղեն ենք։ Արտարև մարդուս կյանքը խոտիկը նմանի, գծաղկի այնպես, ինչպես վայրի ծաղիկը, երբ խորշակը անոր վրա կպճե, ալգտացի գոյություն ունենալ է, անոր դեղնիս չես գտնար, սակայն տիրոջ հոգածությունը անվախճան է, անոր արտանությունը մշտական է իր մեր ագնացողներուն հանդեր, անոնց հանդեր, որոնք իր ուխտին հավատարիմ են, և չեն մորնար գործադրել իր հրահանգները, դերը իր կահը երկինքի մեջ հաստատեց, իր թագավորությունը ամենու վրա տարածեց, Օրտնաբանեցեք դերը, ով հրեշտակներ, անոր հրամանները լսող և գործադրող հզոր էյակներ, օրտնաբանեցեք դերը, դուք որ անոր բանակն եք, և անոր կանքը կատարող պաշտոնյաները, օրտնաբանեցեք դերը, դուք բոլորը ստեղծվածներ, որովհետև անոր դերությունը ամենուրեք կտարածվի, օրտնաբանե դերը, ով իմ անձս, ամեն։ Եվ եկեք սիրելիներ այս երգին վրայով գրված այս հոգևոր երգը երգենք։ Օրհնե դերը, ով իմ անձս, անոր բոլոր բարիքները մի մոռանար։ Oh.
Thank you.
Հաջորդ երգն ալ մեր օրդյալ Սարե Սրբազանին գրած ուրեմն եղանակավորած երգն է, ներկայությունը դեր սիրո վրան է, սերտ ալ ծածանող ձեր սիրուն խոշակ, իսկ խաչ տալ պատնեշ հզոր վալան է, հարցագումին դեմ վադին նեդարձակ, հարկ եսի ով դեր գրգին ու գրգին, որ զիս կնեցիր արյունովըդ անգին, ալ չունիմ սարսավ մեղքի ու մահվան, քանզի խաչին տակ կդա աբաստան։ Երկու եք սիրելեմ ուրախությամբ երգենք այս սկանչելի հոգևոր երգը։ Սիրելի առազատներ, բարի եկացեք, սիրելի մայրեր եւ հայրեր, քույրեր եւ եղբայրներ։
Ինչ լա որ քո ապարության այս տոնին այսպես լեցված եք այսօր։ Բարք Աստծո։ Դա Աստված որ սիրելիներ ոչ միայն դոնական օրերում լեցվին եկեղեցիները, այլ ամեն անգամ, որտեղ դինոջ տունը երթալ ու ուրախություն է։ Դավիթ Մարգարեն գսե։ Սիրտս ուրախացավ, երբ որ ինձ իսի, որ դինոջ տունը մի երթալ։ Եվ իսկապես սիրելիներ, ամեն անգամ, որ դինոջ տունը մի գանք, ուրախությամբ պետք է գանք։ Ոչ թե ասենք, որ այսօր սիրտ ունիմ երթալու, գամ այսօր հյուր ունիմ, հյուրերուն սիրելիներ երբ ուպան, գամ այն է, որ գնա գսե, որ այդ օրը չկանցեցի, գամ հյուրն ալ գարնեք և ձերետը եկեղեցի գպերը։ Ես էլ որ ձեզի ճաշարան պիտի դանեմ, հոգևոր ճաշարան։ Ինքը չի գիտեր ու պիտի դանեք, ու կա այստեղ Աստուծո խոսքը գուտեք, Աստծո խոսքով գնշանա։ Վերջ իրեն հյութական ճաշարան գտած։ Աստված որտեք արաբերեք բայր, ապրիս, շատ ապրիս։ Շատ բարի, բարի եկացեք սիրելիներ բոլոր անխտիր, բոլոր անունք, որոնք մշտապես ներկայ են, բոլոր անունք, որոնք սիրելիներ, առաջին անգամն է, որ ներկայ են, բարի կամուստ, բոլոր անունք, որոնք վերադարձած են, բարի եկացեն, և բոլոր անունք, որոնք համացանցի ճամբով աշխարհով մեկ կհետևին, բոլորի փյուր ողջույն, Քրիստոսի ողջույնը, որ կնշանակե խաղաղություն, կնշանակե կյանք, կնշանակե մխիտարություն, կնշանակե զորություն, կնշանակե ուրախություն։ Թող Քրիստոսի սերը, ողջույնը, օրհնությունը, խաղաղությունը և ուրախությունը բոլորի սրտերում մեջ հլա։ Ամեն։ Մենք սիրելիներ հասած ենք սերդելու Հովհաննես ավետարանիչի վերջին գլուխը, 21-րդ գլուխը։ Անցնող շաբաթ առաջին 6 համարները սերդեցինք, այսօր պիտի սերդենք 7-14 համարները Աստուծո առաջնորդությամբ և Սուրբ Հոգու իմաստությամբ։ Տեսանք սիրելիներ, թե ինչպես Հիսուս և որ իր աշակերտներուն լսած էր հարուտերեն վերջ, որ Գալիլեա կացեք, այնտեղ ձեզի պիտի ատվի։ Եվ Գալիլեան Հիսուսի գործունեության կենտրոնն է, առաքյալներուն ծննդավայրն է, հետևաբար իրենց շատ զանոթ վայր է։ Եվ Հիսուս անոնց ասաց է, որ ձեզ մի առաջ Գալիլեա պիտի ելա։ Ուստի, երբ դոնական օրերը լմնցան Երուսաղեմի մեջ, Հիսուսի աշակերտները կացին հյուսիս դեպի Գալիլեա։ Հասան Գալիլեա, բայց Հիսուսը չգտան։ Ուր էր Հիսուս։ Պնդրեցին ամենտեղ, Հիսուս չգա։ Ինչպես պիտի գտնեին ինձին։ Եթերևս քանի օր անցավ այսպես, պատասխան չգա, ցայն չգա Հիսուս էլ, հանկարծ Պետրոս Առաքյալը իր ընկերներուն հետ նստած էր, ասավ, գիտեք ինչ, ես ծգնորսության գերտամ, ձուկ որսալում գերտամ։ Աշակերտները, մյուս ընկերները իրանում նայեցան, Պետրոսի մեջ ուրիշ 6 հոգիներ ան, ասի որ մենք ալ դուքանք։ Եվ 7 հոգիով ելան կացին Գալիլեայի լիճը, ձուկ որսալում։ Նստան նավ, և ամբողջ գիշերը լիճին վրա փորձեցին ձուկ որսալ։ Ամբողջ գիշերը! Եվ անցնող շաբաթ ցեզի բացատրեցի, որ ընդհանրապես ծգնորսները և ձուկ որսալ գիշեր ապեն։ Լուսաբաց էր, լույսը դեռ նոր կբացվեր, ոչ մեկ ձուկ բռնած էին, ոչ մեկ հատ, հուսահատ, հոգնած, հիշվրան պարգացած վստահապար, որ ինչ ես, ամբողջ գիշերը անցուցին 7 հոգիով մեկ հատ ձուկ չգրցանք բռնել, մեկ հատ, գոնե, նմուշի համար։ Հանկարծ, լույսը նոր կբացվեր, ծամատի վրա են անծանոթ մեկը բարձրացան ասավ, դղակ, ուտելու բան ունիք, այսինքն ձուկ բռնած եք։ Է մեկի իր ծախողություններուն համար երկար բացատրություն ուտա։ Եթե ծախողիցն է քեզի մեկը հարցում արցնեն է, ինչպես կպատասխանես, գարջ գտրուկ։ Եվ որ Հիսուս հարցուց, որ ձուկ բռնած եք, անոնք գարջ գտրուկ պատասխանեցին։ Ոչ, անծանոթը ծամակեն ասավ, ուրգանը, նետը, աչկովը նետեցեն։ Աշակերտները հանչը ասվեցան, այն իմաստով, որ չգրծան այդ
անծանոթին խոսքը չկործատրել։ Ուրեմն դեսեք սիրներ, եթե ուրիշ մեկը լա, երևակայացեք, որ սիրներ ես եմ լայի եւ աշակերտներում սեի։ Դղակ, աչքովը նետեցեք ուրգանը, վստահեմ, որ անմիջապես ինձի պատասխան պիտի գա, դու կործիդ նայ, այդպես պիտի սեի ինձ։ Բայց Հիսուսի խոսքի մեջ ինչ կա։ Զորություն կա Հիսուսի ցայնի մեջ։ Դերը իր ցայնով ստեղծեց աշխարը, ասավ լույս թողել լա եւ լույս եղավ, ասավ աշխարը թողել աշխարը եղավ։ Ով կրնա Քրիստոսի ցայնին հակառակին, անոր ցայնը որոտացող կայծակի նման է սիրելներ, անոր ցայնի դիմաց մեկը չի կրնա դիմանալ, հիշեցեք, երբ որ ցերբակալության ժամանակ իր վրա եկած էին մեծ սպանակով Հռոմեացի զինվորներ եւ Փարիսեցիներ, Հիսուս անոնց ասավ, ով կբռնեք, եւ որ անոնք ասին Հիսուս Նազովրեցի, Հիսուս միամ ասավ, ես եմ։ Եվ անմիջապես այդ հսկա բանակը Հիսուսի ծայնեն, եթեւ գնաց եւ գետին ընկան ամենքը։ Դեսեք Քրիստոսի ծայնի զորությունը, ով կրնա անոր արգել կլա, ով կրնա անոր հրամանին չանսալ, չեն ասանտին։ Անոր համար երբ Հիսուս ասավ, ուրգանը աչքովը նետեցեք, աշակերտները առանց կինդանում, որ Հիսուսն է ծամակեն իրենց հետ խոսողը, հլու հնազանդ, նետեցին ուրգանը, ուրգանը որ նետեցին, գարձետ է ծուկերը հոնդեղը գսպասին, այդպես գանգնած աշակերտներում գտնեին։ Հասիվ ուրգանը նետեցին, ուրգանը լեցվեցավ մեծ ծուկերով եւ լիքը ծուկերով։ Հիսուս ինքն էր սիրելներ, ինքն է դիեզերկի արարիչը, ինքն է բնության իշխանը, հրամայողը, այդ ուրգանի մեջ ծուկերը առաջնորդով ով եղավ։ Հիսուս։ Եվ ուրեմն սիրելներ, տեսանք, որ անոնք ուրգանը նետել է ետքը, ուզեցին ետ կաշել, ծուկերուն շատ ուտենեն, չէին գրնան, այդքան որ լեցվեցան, մինչև որ սերդեցին անցնող շաբաթ։ Եկեք սերդողությունը շարունակենք, 7-րդ համար։ Այն աշակերտը, զոր Հիսուս կսիրե, ըսա Պետրոսին, դերն է։ Սիմոն Պետրոս երբ ասեց, թե դերն է, հագուստը վրան առավ, քանի մերկ է, եւ շուրը նետվեցավ։ Հովհաննես Ավետարանիչն է պատմողը սիրելներ։ Հովհաննես Ավետարանիչ 12 առաքյալներու մեջ դարիկով ամենեն փոքր էր։ Դերևս այդ ժամանակ 13-14 տարեկան բադանի էր Հիսուսի առաքյալը։ Եվ քանի որ ամենեն փոքր էր, ամենեն քաղցրներ, ադոր համար Հիսուս բոլոր աշակերտները գսիրել, բայց ամենեն շատ որու գսիրել, Հովհաննեսի, ադոր համար դայցեք հիմա, Հովհաննեսի իր անունը չի դար, որքան ամեստ է, դեսեք ինչ գսել, այն աշակերտը, զոր Հիսուս գսիրել, ախ երանի ես ասեմ այս խոսքը, իմ մասիս, որ Հիսուս ձիս գսիրել, բայց կրնան գսել, չէ, սիրելներ, քանի որ առաքյալը անունը չի տներ, մեր անունը տնենք, ամեն մեկս մեր անունը տնենք, այդքան Հիսուս կսիրե մեզ, կսիրե անոր համար իր կյանքը տվավ։ Ուրեմն սիրելներ, Հովհաննես երբ ամփոփեցավ, որ ուրգանի մեջ այդքան ծուկ բռնվեցավ, հակառակորդը որ ամբողջ գիշերը իրենք անցուցին աշխատելով եւ մեկ ամ ծուկ չէին բռնած, հանկարծ հիշեց Հովհաննես, որ 3 տարիներ առաջ նույն լիճին վրա անծանոթ մեկ եկած էր եւ զիրեն կանչած էր, եւ այդ ժամանակ նորեն այս անծանոթը ասաց են ուրգանը նետեցեք, որտեղ այդ ատենալ իրենք ամբողջ գիշեր աշխատած են եւ ծուկ չէին բռնած, եւ այդ ժամանակ ալ հսկա թիվով ուրգան կտած էին, ուրգանի մեջ ծուկ բռնած էին, եւ Հիսուս կանչած էր զիրեն, ահա Հովհաննես այդ բանը հիշեց, անմիջապես համեմատեց
եւ անդրադարձավ որ ծամակի վրա գանկնողը ոչ թե սովորական ծգնորս մներ եւ ոչ էլ վարպետ ծգնորս մներ այն ծամակի վրա գանկնողը նույն ինքն դերն էր եւ ադոր համար մոտեց մյուս աշակերտները սպաղաց էին ուրկանը քաշելով այդքան շատ ծուգնեցված էր մոտեցավ Պետրոսին եւ ասաց դերն է ինչու սիրելներ Հովանես ինք առաջինը ջանցավ Հիսուսը բայց մյուս աշակերտները չջանցան սկիզբում Եկեղեցու հայրենը սիրելներ շատ սկանչելի գերբով հետևյալը ասել որ Աստված թե ոչ մեկուն չի զրկել զինք ճանչնալու հաջուկեն եւ օրդութենեն բայց Աստված իր քաղտիկները գհայտնե անոր որ զինք ամենեն շատ գսիրեն անոր որ իր գլուխը Աստուծո քրգին վրա գտնեն ինչպես Հովանես ավետարանիջ իր գլուխը վերջին ընթրիքի ժամանակ Հիսուսի սրդին վրա դրավ ով որ իր ականջը իր գլուխը Աստուծո սրդին վրա գտնե Աստված իր սրդի գաղտնիքներ անոր գայտնե եւ նաեւ եկեղեցու հայրենը գսեն անոր մինչև վերջ չարչարանքներու ճամբաներեն գանցնի մինչև խաչելություն Քրիստոսի քով ապա Հիսուս անգեպոյ մեկ բան չի ծածկել, այլ ամեն ինչ կայտնի, ինչպես որ Հովանես միակ աշակերտ եղավ, որ Քրիստոսի խաչելության ընթացքին, Քրիստոսի խաչին տակ մնաց։ Եվ իսկապես սիրելի քույրեր եղբայրներ, որքան Աստուծո մոտենանք, այնքան Աստված մեզի իր ծրագիրները, գաղտնիքները կայտնի։ Եվ ասիկա ճշմարտություն է։ Տեսեք, Հիսուսի աշակերտները բարձր գնորսներ էին։ Երբ որ Հիսուսի մոտեցան, Հիսուս իրենց մեջ են աստվածային ծրագիրներ հայտնեց։ Եվ այսօր ար սիրելներ, Աստված իր ծրագիրները, իր խոսքերը կշարունակի հայտնել, իր խոսքերում մեջ են, աստվածաշունչի մեջ են, եւ նաեւ սուրբերում մեջ են։ Հովանես առաջին էր սիրելներ, որ ջանցավ Հիսուսը, բայց ով էր առաջինը, որ Հիսուսի քով բազեց, նետվեցավ, Պետրոս։ Պետրոս մեր այս սկանչելի առաքյալը ամեն ինչի մեջ առաջին է դողները։ Խոսքին մեջ, արարքի մեջ, գործին մեջ, նույնիսկ սխալելու մեջ միշտ Պետրոսն էր առաջինը։ Հիշեցեք, որ սիրելներ, Պետրոսն էր, որ ուրացավ Հիսուս երեք անգամ։ Հիշեցեք, որ Պետրոսն էր Հիսուսի սավ, եւ որ Հիսուս կխոսեր իր մահվան եւ առուտյա մասին, ասավ, անկարելի է դեր, ես չեմ ցկել։ Ինքն էր, որ ասավ, ես պատրաստ եմ նույնիսկ կյանքս քեզի համար զոհելու, բայց չեմ ցկել, որ քեզ սերբականեմ։ Միշտ Պետրոսն էր, ամեն ինչ մեջ Պետրոսն էր։ Եվ հիմա սիրելները ահասին, Պետրոս ինք, երբ գրսե, որ Հիսուսն է, Հովանեսը գրսե, որ Հիսուսն է, նույնիսկ չի նա երթիմացը, Չնայիր ստուկելու համար, որ իրավ Հիսուսն է կամ ոչ, ամմիջապես Պետրոս դերը թիմավորելու գուզե երկը, ամմիջապես վարդյան առաջ գուզե Հիսուսի ասնիր, և չէ սպասեն իր ընկերներում, ընկերները ինչպես պետք այդ ծամակ, նավարգելով, իսկ Պետրոս գուզե վարդյան առաջ հասնիր Հիսուսին, լողալով, անոր համար կպատրաստվի Հիսուսը թիմավորելու, բայց մերգը Եվ որ Հովանես ավետարանիչ այստեղ գսե մերգեր, չի նշանակե մորե մերգեր նման, այլ կնշանակե իր վերի հագուստը հանած է, ինչպես որ սիրելեր ծգնորսները ընդհանրապես վերի մասը չեն ակնիր, կամ այսօր ընդհանրապես դղակը լողավազան որ երտան ինչով գնար, շորտով, գարշտապատով, չէ, վերի մասը չեն ակնիր, ճիշտ այնպես, Պետրոս սիրելեր աշխատանքի մեջ է, հետևաբար Երևան գայցեք, որ այդ ծանը ծուգերը կքաշեին, հանած էր Պետրոս, Եվ երբ որ տեսավ Հիսուսը, գիտա որ Հիսուսն է, նախքան ճուրն հետվին ինչ ըրա, հակվեցավ, վերջն հետվեցավ, ինչու, որովհետև դիրոջ թիմաց պիտի ելներ, և դիրոջ թիմաց ելնելու համար պետք էր բացաճ հագուստով ելներ, սիրելի քույրեր եղբայրներ, այս արարքը Պետրոսի մեզ մեջ յուրականչուրին հետևյալը գսորվեցնե, որ երբ Աստուծո դունը գերտանք, Աստուծո դունը պետք է երտանք
պատշաճ հագուստով։ Եվ ոչ թե մեր գամարնին, ոչ թե ամեն բարեմաստությունները ծածած, որ ինչ, որ ինչ Աստուծո դար մեջ քայտագության պատճառը լա։ Արդյոք չեն գիտեր տարբերությունը Աստուծո դար և լողավազանին։ Լողավազանն ուզես երթալ, ինչ կուզես հակվե, թե եւ որպես քրիստոնյա ու պատշաճության մեջ հոնար պիտի մնաս, բայց Աստուծո դան մեջ ամեն իմաստով, ամեն ժամանակ, ծավի սիրտ այսօր սիրելիներ, բսակներու ժամանակ, այնպիսի այլանդակ ձևով Աստուծո դունը կմտնեն, որ գարձեք, չեն գիտեն ինչ ուր դեր մտածեն։ Եվ ծավը սիրելիներ այն է, որ մեկուն ամուսինը, մեկուն հայրը, մեկուն եղբայրը, չեն ասել, որ այ աղջիկ, այս ինչ հակված կի Աստուծոն մեջ։ Մամաները չեն ասել իրեն զավակներուն, որ ինչ հակված կի ասիկա։ Աստուծոն մեջ այս միակ իր աղջիկս, երկու հատ հակուստա, մեկա դա Աստուծոն համար, մեկա դա գնա ճաշարանի համար։ Եվ ասիկա սիրելը ձեր բարդքն է, ձեր բարդականությունն է։ Եվ Պետրոս Առաքյալի այս գեցվածքը գիտեք։ Նաև հիշեցեք սիրելը, ասիկա Բագակիցի մեջ կսեմ, քանի հագուստի մասին խոսեի։ Եվ որ Ադամ եւ Եվան մեղք գործեցին, ինչ հագեցան, իրենց վրա թուզի դերևներ ծածկեցին։ Բայց Աստված ինչ արավ, եւ որ իրեն գրաֆտ են դուրս միտներ, իրենց հագուստ կարեց տվա։ Աստված ուզե որ հագուստ հագվիք, այսինքն պատշաճ հագվիք իր ներկայությամբ։ Ուրեմն սիրելներ, Եվ որ Պետրոսը ինք ճուրն ետվեցավ, առանցը սպասել, նույնիսկ ռոբե մեզ չսպասեց, որ թանթաղեր Հիսուսի ասնելու համար, այլ գուզեր վարգան առաջ իր սերը, իր մեծարանքը հայտնել իր դիրոջ։ Անցնի 8-ի և 9-ը համարդելու բացատրության։ Մյուս աշակերտները նավակով եզերկաս եկան, իրենց հետ կաշելով ծուգերով լեցու ուր գալու։ Անոնք ծամակեն շատ հեռու չէին, մոտավորապես 100 մետր։ Երբ ծամակ ելան, վարած գրակ տեսան և վրան տրված ցուկ և հաց։ Հովհաննեսի ավետարանի մեծ սիրելիներ արձանագրված վերջին հրաշքն է ասիկա։ Վերջին հրաշքը, որ արձանագրված է Հովհաննու ավետարանի մեջ։ Եվ իրականության մեջ միակ հրաշքն է, որ արձանագրված է ավետարաններու մեջ Հիսուսի առուտերենի է։ Մենք գիտենք, որ Հիսուս բազմաթիվ հրաշքներ կատարածը։ Այս ավետարանի մերջավորության Հովհաննես ավետարանի չմի լսել, որ եթե Հիսուսի բոլոր գործածները, բոլոր գործած հրաշքները կիրքի վերածվեին, աշխարը պիտի չպավեր, այդքան շատ հրաշք գործեց Հիսուս։ Բայց առուտերեն մեջ արձանագրված միակ հրաշքն է սիրելիներ այստեղ, և տեսեք այս մեկ դեպքի մեջ քանի հրաշքներ կան։ Առաջին, Հիսուս ասավ աշակերտներին, որ աչքով նետեցեք ուր գալը։ Երկրորդ, բազմաթիվ ծուգեր որսացին։ Երրորդ, դուրս եկան ելան աշակերտները, վարած գրակ տեսան, վրան ծուկ, որ խորովեր, և հաց։ Ուրգե՞ մնաց Հիսուս։ Այս բոլորը սիրելիներ հրաշքներ էին, մեկ դեպքի մեջ հազում հրաշքներ։ Այս բոլորը ցույց տա, որ Քրիստոսի համար անկարելի բան չկա, անիկա և դերն է բնության, և նաև ինքն է հայրը, որ ամեն գարիկ կողոքա։ Եվ եկեք սիրելիներ երևակայեք Պետրոսի վիճակը, ինչ եղավ Պետրոսին։ Հագեցավ հագուստը, նետվեցավ ջուրի մեջ, լողալով ծամակ հասավ Հիսուսի դիմաց։ Վերև բար Պետրոս ինչ է, ջուր, թրջված։ Եվ երևակայեցեք, որ սիրելիներ առավոտ շատ կանուխ է, լույսը նոր կբացվեր։ Վստահ բզդի կամիմը, որ ելած էր, Պետրոսի մարմին ինչ էր, վստահ որ միտողան։ Բայց սիրելիներ, Պետրոսի մարմինը թողալեն ավելին, Պետրոսի հոգին է, որ թողալ։ Գիտեք ինչու։ Որովհետև եթե Պետրոս ծամակ ասավ,
դեսավ Իսուսը եւ Իսուսին կով դեսավ վարած ինչ գրավ ինչ հիշեցուց Պետրոսին Պետրոսին հիշեցուց 10 օր առաջ քահանայապետին թու դան բադի մեջ երբ խանույք վարած էին տակնալու համար եւ Պետրոս հոնքնած տակնալու համար այնտեղ 3 անգամ ուրացավ իր դերը Ահա Պետրոս եմ գրագը դեսավ, այո հաջելի էր, որ ինք դակությունը ստանա, այո հաջելի էր, որ չորնար իր թրչած ակուսները, բայց իր սիրտ էր հիմա գտողա։ Պետրոս իր գլուխը վեր չգրցավ պարսասնել, Պետրոս պարմը չգրցավ արտասանել, կոնե Հովանես Ավետարանիչ, դեսեք, սայն չնան էր, որ Մինչև իրենց կանը, մինչև մյուս առաքյաններուն կանը, ինչ խոսակցություն դերն ունեցավ Պետրոսի եւ Հիսուս միջև։ Լուր։ Կամ արդյոք Պետրոս չուզեց հայտնել, ո՞ւ է մեկուն չսա, որ ինչ խոսեցավ ինք Հիսուսի հետ։ Լուր կանցնի։ Բայց գրնանք երևակայել, որ Պետրոս, որ դեր ուրացած է, հիմա իր սրդի մեջ այդ ծավը ու զղջումը կա, բայց իր դիրոջ դիմաց կանգնած է եւ իր սիրտը գտողար։ Վստահաբար Պետրոսի սկացումները դակունդրա էին սկներ։ Ինչ ասել իր տիրոջը, ինչ խոսել, ուրգի էր սկսել։ Ահա Պետրոս այս խարը սկացումներում մեջ է, և որ մյուս աշակերտները նավակով եզերք եկան, իրենց հետ կաշելով, ծուգերով լեցում ուրգանը։ Չգրցան աշակերտները ուրգանը նավակի մեջ առնել, Չուրին մեջ են քաշեցին եկան մինչև ծամակ։ Անոնք ծամակին շատ հեռու չէին, մոտավորապես 100 մետր։ Երբ ծամակ ելան, տեսան Հիսուս վարած գրակ, գրակի վրա մեկ ծուկ գխորովել եւ քովը տրված հաց։ Սիրելներ, ինչպիսի հայրական ու քաղցր թիմավորում Հիսուսին գովեն։ Չմոռնանք սիրելներ, Պետրոս Սարակյան Հիսուսը թեև ուրացած էր, բայց մյուս աշակերտներն էլ ինչ ուրաց էին։ Փախած էին։ Ամենքն արտաբաժանած փախած էին Հիսուսը։ Մեկ անորդով չեր մնացած։ Եվ հիմա Հիսուս փոխանակ անոնցն է վրեժ լուծելու, փոխանակ երես ծրելու, որ դուք լկեցիք զիս փախած, չէ՞։ Ես ես է ծույց կուտամ, ոչ, անիկա մարդն է, որ մարդում գնեց ամիսին, այց ոչ աստված մարդում, աստված մարդասեր է, իսկ մարդը մարդատյաց է, մարդը մարդ կատ է, բայց աստված մարդը գսիր է, աստված ողջի մայր, կիչ առաջ կարտացինք 103-րդ սալմոսը, ան մինչև վերջ ողջի մայր, կեն չի մայր, Եվ որ մենք ըրինք Աստուծո Աստվածաճյուղը շատ լավ ես ցեզ ցույց տամ։ Որովհետև եթե Աստված սիրելներ մեզ ցույց պիտի տա, Աստված եթե փչե մենք արդեն գվերջանան։ Ադորամար կսեր Սամոսակիրը, որ որքան երկինքը երկրեն հերու է, որքան արևմուտք արևմուտքեն արևելքեն հերու է, այնքան Աստված մեր մեղքերը հերացուց։ Եվ սիրելներ, դեսեք այստեղ ինչպես կթիմավորե Հիսուս իր աշակերտները քաղցրությամբ, հայրական խնամքով, ամենքը հոգնած էին, բաղձուրդը վստահ են, որ իրենց մարմինը սարեցուցած է, Հիսուս անոնց գրակ վարած է, որպեսի կային աշակերտները անմիջապես տակնային, ամբողջ գիշեր անոթի էին, Հիսուս անոնց ծուկ և հաց բերած էր։ Ճիշտ գիտեք ինչի նման է Հիսուս այստեղ, մամային։ Մորմը նման, որ նախքան իր աշակերտները կործի ուղարկելը, աղբոր նախաճաշ կգերցնե, դղասկեր, դղասկեր ծավը դանել, անոթի չմնաս, որ ուժ ունենաս, վերջ կործի ուղարկել։ Հիմա տեսեք սկսել Հիսուս նախքան իր աշակերտները առաքելության ուղարկելը, նախքան անոնց սկսել է կացեք, բոլոր ժողովուրդները ինձ աշակերտ դարձուցեք, գերակրեցեք Սուրբ Ավետարանով, նախ Հիսուս իր աշակերտները գկերագրել։ Սիրելներ, դեր այսօր մեզի հետ նույն հայրական սիրով կվերապրվի։
մենք ամենքս մեղավոր ենք։ Չկա մեկը, որ ամեն է։ Առաջին մեղավոր ես եմ։ Բայց սիրելներ Աստված մեր մեղքերուն համաձայն չի հարուցել մեզ։ Աստված սիրելիներ հայրական կուտով ու սիրով կմոտենք։ Չսեր կացեք, մաքրվեցեք, վերադարձեք ինձի, այլ գսեր, ինձի եկեք, բոլոր օգնածներ ու ծանրաբերվածներ, և ես ձեզ հանգիստ։ Դերն է մեր հանգիստը, դերն է մեր զորությունը, և դերը սեղանը պատրաստեց սիրելներ մեր դիմացը։ Ինչպես Սամոս երկուն գսեք, 20-րդ գլխի մեջ Դավիթ մարգարեն, սեղանը պատրաստեց իմ առջևս, իմ թշնամիներս դիմաց։ Նույն Սամոսի մեջ գսեր, որ զիս խոդավետ արոտներու մեջ կդարի, հանտար չուրերուկով զիս կարաջանորդեր, ոգիս կդորդեր։ Դերը այդ է սիրել, դերը մեզ հովիվի նման կարաջանորդեր, ոչ թե ձեզելով, այլ կուրկուրանով, հայրապար մեզ ետ վերապերելով։ Այսօր եթե աշխարը ձեզ զգադե, մի ուսալ։ Եթե սիրելիներ ընտանիքի մեջ մարդիկ ձեզ չեն սիրել, մի ուսալ, ձեզ սիրող կա։ Եվ այդ սիրողը բացարձակ կերպով սիրելներ, անպայմանական սիրող կսիրել, առանց պայման։ Եվ դիրոջ սերը հավերժական է, միայն հավատարի մնանք իրեն, և այդ սերը մենք միտեսկան։ Դեր Իսուս ծամակեր իր աշակերտներուն հետ խոսելով, ինչ հարցուցած է, դղակ, ուդելիք պամ ունիք, միտե Իսուս չեր գիտեր, որ ուդելիք պամը չունեին, գիտեր, և հավասիք, գիտեր ադորամար էր, որ գրակ վարացեր, ծուկ տրացեր, խորովելու, հաց պերացեր, բայց Իսուս այդ բոլորը սավ ինչու համար, որպեսի խոսակցությունը սկսեր աշակերտներուն հետ, և ինքզինք հայտներ անունց, և հավասիք այստեղ Իսուս ինքզինք է, որ կայտներ։ Անցնիմ հաջորդ երկու համարներում սերբողության, 10 և 11, Հիսուսը սավանոց, պերեք այդ ծուգերեն, որ հիմա պրնեցին։ Սիմոն Պետրոս նավակ ելավ, և ուրգանը ծամակ կաշեց, 153 մեծ ծուգերով լեցուն։ Հագարակ այդ շապ ծուգին ուրգանը չպատրեցան։ Սիրելներ, դեր Իսուս ամենագարող է, և ին կրնա ամեն ինչ առանցինըն է։ Հիսուս չի գրնար երկինք են, պարձացայն կարոզել բոլոր մարդոց, չի գրնար ամեն ուր աստին։ Բայց դերը սիրելներ իրեն հավատացողները իրեն քործակից կդարձնեն։ Եվ ասիկա բադիվ է մեզի, բադիվ է մեզի, որ մենք Քրիստոսի քործակից են, որ մենք Քրիստոսի ձեռքն են, որ մենք Քրիստոսի պերանն են։ Երբ մեկումը կօգնենք սիրելիներ, ոչ թե օգնած կլանք այդ անձին, այլ անոր մեջ էլ օգնած կլանք դեր Իսուս Քրիստոսին, և Հիսուսը այդ անձին օգնած կլա մեր ճամփով։ Ուրեմն տեսեք սիրելիներ, Հիսուս երբեք մարդոց բդղավորությունը չանարգել։ Գիտեք, երբեմն մեկումը մի դերտաս գսես, որ ես այսինչ կբերեմ քեզ, գսե մի բերեմ, ես ունիմ, ես ամեն ինչ ունիմ, մի բերեմ։ Հիսուս այդպես չսավ աշակերտներում, քանի հատ ծուկ տրած էր Իսուս գրագի վրա, մեկատը բավարար էր 7 հոգին, անոքի 7 հոգին, ամբողջ գիշերը աշխատել էր, բավարար էր, ոչ, Հիսուս գրնար սիրելներ, փոխանակ մեկ ծուկ բերելու, 7 ծուկ տրած ընդար, գրնար, անշուշ, 5000 հոգի կերակրած էր, 12 սակար ավերցած էր, Հիսուս գրնար այդ բոլորը ընել, բայց ինչու չնա, ուզեց, որ սիրելներ աշակերտներուն հոգնությունն ար, բդղավորությունն ար բերեր։ Եվ ինչ ասավ Հիսուս, նայեցեք, ասավ, բերեք այդ ծուգերեն, որ հիմա բռնեցին։ Եվ տեսեք սիրելներ, Հիսուս մարդու երեսին չի զարդեր, ասելու համար, որ ես տվի այդ ծուգերը, իմ տված ծուգերես բերեք, այնպես է, ձեր բռնած ծուգերեն բերեք, ձեր բռնած ծուգերեն բերեք։ Ծուգերը, որ բռնեցին աշակերտները, դերը բերած է, իրենք ամբողջ գիշերը բամը չէին բռնած, դերը բերած է,
Բայց Հիսուս այնքան նրբանգատ է, այնքան քաղցր հայր է, որ գկաչալերը որ բռնած է, ապրիկ, բերեք այդ ցուգերը, որպեսի ծեր ցուգերը իմ ցուգիս հետ միասին եպենք եւ ուտենք։ Եվ սիրելներ, դեր Հիսուս ուզեց, որ աշակերտներում որսացած ցուգերեն բերեին ու խորովեին, այդպիսով թե մեկ օմեն գաճալերով անոնց աշխատանքի արդյունքը, եթե մյուս օմեն ինչ սկացնելու, սկացնելու աշակերտներում, որ պատահածը երևակայություն չէ, որ իրենք ոչ թե այսպես դիլյուժն ունենային, որ արդյոք այս բոլորը կպատահեին, երաշ չեն իրենց հետ պատահածը, այլ իրականություն է, իրենց ձեռքով բռնեցին ցուկը, հավասին խորովեցին եւ Հիսուսի հետ կերան։ Ադորամարը, որ սիրելներ, Հիսուս ուզեց, որ աշակերտներուն հետ նստիր եւ ուտեր, որպեսի անոնք իմանային, որ իրենց տեսածը, դիմացը, գանկած Հիսուսը ոգի չէ, այլ ճշմարտություն։ Եվ սիրելներ, երբ որ Հիսուս սա բերեք այդ ցուկերեն, որ որսացին, տեսեք, նորեն առաջին շարժողը, առաջին նետվողը ով եղավ? Պետրոս Արաքյալ, մեր հռչակավոր հերոս Պետրոսը։ Պետրոս Քիչաչը սիրելներ, թե խոսքի մեջ, թե առարկի մեջ, թե գործի մեջ, ամեն ինչի մեջ առաջին է։ Եվ չմորտակ, որ Պետրոսը ամենեն դարեցն է, ամենեն մեծն է խումբին։ Եվ անմիջապես Պետրոս նետվեցավ, նավակ մտավ, ուրգանը քաշած էին մինչև ցամաք, Պետրոսը սիրելներ քաշեց ուրգանը նավակի մեջ։ Ինչ կգարձեք, Պետրոսին դուք մեկ աչքով գնայիք? Պետրոսը շատ հզոր մարդ է, մգանոտ, հզոր, ինչու, ով կրնա մեզ մեն, ինձ մեզ կսյալ, 153 մեծ ծուկ կաշել, այսօր գնեսնենք սիրելիներ, եվ որ գերտանք ծովեզերդները, մարդիկ որ գարդը նետացել, գարդի բրա մեկա ծուկա, 153 հատ մեծ ծուկ, Պետրոսը միակը կկաշել։ Ահ, բայց Պետրոսը շատ հզոր մարդ էր, շատ, գոգուն, ադորամար Աստված ընտրեցին, այո, ինգավ թշմախտաբար, ով չինար մեզ մեր, ով չէ ուրացած մեզ մեր իր դերը, ով մարդոց մեջ դերանը կոցած է, եմ որ մարդիկ Հիսուսի դեմ կոցած է, ամեն կսար ինգած է, չէ մեղատրեն ամեն անգամ խենչ Պետրոսին, չէ որտակ սկտեն արկայության պանալներ կողն է, եթե հետը լավ չլակ երկի վրա երկի մեջ աչեն կրնար մտնել, ամեն անդեպս վերատանան, Պետրոս Արաքյալ ուժգու, հզոր, արմագան, նետեցավ նավակի մեջ, քաշեց այդ ուրգանը մեծ ցուգերով լեցված, կրնակ երևակայել, որքան զորավոր էր։ Եկեղեցվո հայրերը Պետրոս Արաքյալի այս նախաձեռնության մեջ խորհուրդ մտնեցին, որ ինքն էր, որ առաջին նետվեցավ, քաշեց, ինչ խորհուրդ մտնեցին, որ Հիսուս Պետրոս Արաքյալը երբ պիտի հաստատեր իր առաքելության մեջ, Պետրոս Արաքյալ ինքն էր, որ առաջին առաջնորդը պիտի լար քրիստոնեական եկեղեցվեր, ինքն էր, որ աշխարհի ճուրերը Քրիստոսի եկեղեցին համար ինչ պիտի քաշեր, մարդիկ, եւ իսկապես Պենտեկոստեի օրը, եւ Պետրոս Արաքյալ ելան խոսեցավ, քանի հազար օգի դարձան Քրիստոսի, 3000 մարդ Քրիստոսի դարձան, ասիրելներ, առաջին առաջնորդը, որ Քրիստոսի համար ծուկ որսաց, այսինքն մարդ բերավ ճշմարտության ցանցի մեջ, ուրգանի մեջ, հստակ է։ Եվ պատահական չէ, որ դեր Հիսուս ծգնորսներ ընտրեց, սիրելներ, որպես իր աշակերտները։ Ինչու Հիսուս ծգնորսներ ընտրեց, ինչու օրինակ Հիսուս սիրելներ 12 առաքյալներ ընտրելու համար չգնաց օրինակ Փարիսեցներու մեջ, դպրոցները չգնաց, խելացի ուսյալ մարդիկ չընտրեց, այլ ընտրեց բարձ ծգնորսներ, ուսուն չարած մարդիկ, ինչու, որովհետև սիրելներ, ծգնորսները իրենք սիրելիներ քաչարի մարդիկ են, ծգնորսները հուսահատին չեն գիտեն, ծգնորսները երկար համբերություն ունենան,
Ցգնորսները Իրանու հետ կգործակցին։ Ցգնորսները սիրելիներ ամեն ինչ կնեն, որ ծով ու խորերը երթան։ Ցգնորսները անվախ են, չեն վախնար ծով ու խորերը երթան։ Եվ ահա ասիք Հիսուս ցգնորսները դրեց։ Եվ ասի նա բադահական չէ։ Գիտեք ինչու։ Որդեն հին դագարանի մեջ Երեմիա Մարգարեի 16-րդ գլխու 16-րդ համարի մեջ Աստված իր ժողովրդին Եդելյանը ասաց էր. Ահա ես շատ ցգնորսներ բերել պիտի դամ գսեդերը, որ զանոնք որսան, մարդիկը որսան, անգե ետք շատ որսորդներ բերել պիտի դամ, որ զանոնք ամեն լերան վրա են և ամեն բնուրի վրա են ու վեմերում ծագերեն որսան, դերը սիրելներ ցգնորսներ բերավ, ցգնորսներ ինչ բանի, ցգնորսներ մարդու։ Գիտենք, երբ որ Հիսուս առաջին առաքյալները պիտի կանչեր սիրելներ, գկարտանք Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխու 19-րդ համարի մեջ, նույնը Մարկոսի ավետարանի առաջին գլխու 17-րդ համարի մեջ, երբ որ Հիսուս դեսավ Պետրոսը, Անդրեասը, Հակոբոսը, Հովհաննեսը, զանոն կանչեց, ասավ, հետևեցեք ինձի, որովհետև ասի վեր քեզի ինչ պիտի դնեմ, մարդու որսորդ պիտի դնեմ։ Նույնը Ղուկասու ավետարանի 5-րդ գլխու մեջ, երբ առաջին ցգնորսությունը տեղի ունենար, գիշեք սիրելներ ամբողջ գիշերը փորձած էին ցուկ որսալ Հիսուսի աշակերտները, բայց սեր այնադին իր աշակերտները չէին, և Հիսուս եկած էր ասավ, Պետրոսին ասավ, նավակը խոր բար և ուրգանն է դեր, և Պետրոս ասավ, դերը ամբողջ գիշերը մենք հոգնեցանք, բայց սարքու խատրի համար գնեդեմ, և այդ ժամանակ է որ նետեց ուրգանը, հազմատիր ծուկ է լավ, այնպես որ սկսավ բադրդվին ուրգանը։ Եվ Պետրոս վախնալով Հիսուսին ինչ ասավ, գաղաչեմ, հերացի ինձ մե, ես մեղավոր եմ։ Եվ այնադեն Հիսուս իրեն ասած էր, մի վախնար, որովհետև ասկե վերջ տուն, մարդու որսորդ պիտի ելնաս։ Ահա սիրելիներ, ադրամար դերը ցգնորսներ ընտրեց։ Առաքելական խումբի մեծ մասը ցգնորսներ էին, աշխատող, համբերող, միասին աշխատող, և այդպիսին պետք է լան եկեղեցվող ղեկավարները։ Եկեղեցվող ղեկավարները պետք է իրար հետ աշխատեն։ Եկեղեցվող ղեկավարները սիրելիներ պետք է իսկապես գարենան նավարգել կյանքի կոտորիկներուն մեջ, որպեսի ժողովուրդը առաջնորդեն Թեմի բրկություն։ Այսօր ցավի սիրտ, թեև շատ ոգևոր առաջնորդներ կան աշխարհի մեջ, եկեղեցական առաջնորդներ, բայց թշվախտաբար կյանքի նավարգությունը չեն գտել։ Եվ ադոր համար այսօր թշվախտաբար ոչ միայն այլ ազգիներ քրիստոնյա չեն դառնալ, այլ քրիստոսի եկեղեցի են շատ մարդիկ գմոլորին և եկեղեցի են դուրս գնալ։ Եվ այս է ցավը, սիրելիներ, որ այսօր թշվախտաբար եկեղեցվող ղեկավարներ կան, որ ոչ միայն հոգ չեն դանիր ուրգանի մեջ ինգած ցուգերուն, ուրգանը կխորհրդանշե եկեղեցին, ցուգերը կխորհրդանշեն մարդիկը, հետևաբար ոչ միայն հոգ չեն դանիր եկեղեցվող մեջ եղող մարդոց, այլ երբեմն այնպիսի գրոնավորներ կան, այնպիսի հովիվներ կան, որոնք ամեն ինչ կնեն, որպեսի իրենց հոտի անդամները կայտակրին ու եկեղեցվող կյանք են դուրս գան։ Եվ այս է ցավը, սիրելիներ, որ Հիսուսը ասավ, աշխարհի վրա կայտակություններ պիտի ելան, բայց վայ անոր, որուն ձեռքով կայտակություն ունենան։ Ավելի լավ է Հիսուսը ասավ, որ չաղացքի քար անցնե իր գլխուն, ինքսին և վիզն է ջուրն է, քան թե այս փոքրիկները մենք կայտակեցնեն։ Երկու հարցերու այստեղ ուզեմ անդրադար դարձնել։ Նայեցեք, առաջին, այստեղ լսեք, հավերեն աջակցուկին ուրգանը չպատրեցավ։ Անցելանգամի բզդիկ համեմատություն մարի, այսօր ալ բզդիկ գրկություն մարի։ Ղուկասու ավետարանի 5-րդ գլխու մեջ հրաշալի առաջին ցգնորսության դեպքը գա, որ պատմեցի ձեզի, որ Հիսուս Պետրոսի ասավ, որ գանեն է դե, Պետրոսը սկիզբ ասավ դեր, ամբողջ գիշեր աշխատեցանք, բան չգտանք, բայց սա քու խատրի, քեզի համար մորեն գնե դենք, և այդ ժամանակ գսե Ղուկաս ավետարանիչ, երբ որ
Սուգերով լեցվեցան ուրգանները, հոգնագի, լապսեցեք, ուրգանները, ուրգանները սկսան բադրդվին, այդ կամոր լեցվեցան, բայց այստեղ հսեհական այդ ճապցուգին ուրգանը չմադրեցավ, ինչ իմ աստունին, եկեղեցվո այները սկներ ասոր մեջ շատ խորունք իմ աստը կտնել, առաջին հերթին, առաջին ծգրորսության ուտացքին եբ որ կաշեցին ուրգանը, ծեսեսիմ որ ուրգանը խորդանիշ է եգեղեցվով, եվ ինչպես որ ուրգանի մեջ ամեն տեսակ ծուգերը լան, լավ ու վատ, մեծ ու փոքը, ուդվելիք եմ չուդվելիք, այնպես ար ստներ այդ առաջին ծգնորսությունը, առաջին ուրգանները գխորդանշեն այս աշխարի մեջ եգեղեցիները, զանազան եգեղեցիները, որոնց մեջ ամեն տեսակ մարդ կա, եվ որ եգեղեցի երտանքսներ սուրբերու վայր չէ եգեղեցին, ամեն տեսակ մարդ կա, արտար և մեղավոր, վատ ու փարի, ոչրակորձ և սուրբ, ուրեմն սիրելներ, մարդիկ կան, որոնք եգեղեցվո կյանքի մեջ բադրված կստեղծեն, հարց կստեղծեն, նեղություններ կստեղծեն, անոնք կմանալան գրոնավորներ կամ աշխարականներ, անորաբար այս աշխարի ուրգանները, այսին այս աշխարի եգեղեցները գալարյան չեն տեղ, միշտ այստեղ այս այդ ուրգանը եզակի ձևով կգործածվի, և այս ուրգանը նետված բիրելար որ կողմը, աջ կողմը, աջ կողմը ինչի խորհրդանիշ է, փրկության, որովհետև երբ որ Իսուս վերադառնա, իր աջ կողմը պիտի կանգնեցնե ոչխարները, իսկ ցախ կողմը այծերը, մեղավորները, և ավելի այս ուրգանը չպատրեցավ, որովհետև անիկատը խորհրդանիշ է հավիտենական եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին, և փրկվածներու եկեղեցին այլևս պիտի չպատրվի, այլևս փրկվածներու մեջ իրանու համտեպ ող, ադելություն, բաժանում չկա, այլ ամեն ինչ սրբության պիտի լինի, ամեն մարդ Աստուծո ներկայությամբ օրհնության պիտի ապրի, այս իմաստն է, և նա էլ սիրելներս են, որ ուրգանը որքանալ ծուգնեցվի իր մեջ կառնե, եկեղեցին սիրելիներ ամենուն դունն է, այսօր դժբախտաբար եկեղեցիները բաժնած են, զանազան բուսակցությանց, զանազան բաժանումներու, խմբակներու, ասիկա թաշնակներուն եկեղեցին է, ասիկա հնչակներուն եկեղեցին է, ասիկա ինչ միանձնական է, ասիկա անտիլիասական է, ասիկա բորսական է, ասիկա փողոքական է, ասիկա կաթոլիկյան է, ամեն տեսակ Քրիստոսի մարմինը բաժնած է, որ Քրիստոս աղոթեց իր օրոսավ, հայր գուզեն, որ մեկը լան, մեկ հովի, մեկ հոտ, և ծամը այն է, որ սիրելներ շատ եգեղեցականներ, գիտակցութեն է բարբված, ամեն ինչ կնեմ, որ այդ պաժանումները ավելի խորանա, իսկ եգեղեցականիմը բարդականությունը ինչ է, եգեղեցականիմը, կաթողիկոսիմը, եպիսկոպոսիմը, առաջնորդիմը, վարդապետիմը, քահանայիմը բարդականությունն է իր հոգի բոլոր ամտամներուն հավասարապես ծառայել, հավասարապես առանց խտրականության, Քրիստոս չեկա բաժանում բերելու, Քրիստոս եկա միություն բերելու, սատանայի գործն է բաժանումը, այն եկեղեցին, որ այս բաժանումով և այս տրամաբանությամբ կաշխատի, անիկա Քրիստոս եկեղեցին չէ, այն եկեղեցականը, որ ամեն ինչ կնե խտրություն դնելու հավատացյալներու մեջև, անիկա ճշմարիտ եկեղեցական չէ, անիկա սատանայի ծառայ է, ոչ Քրիստոսի, Քրիստոսի ծառան սրբությամբ կգաբրի, Քրիստոսի ծառան ամենուն դիմաց կխոնարի, առանց խտրականության, և այս է ցավը սիրելիներ, որ մեր եկեղեցու մեջ ահավոր բաժանումներ կան, այս է ցավը, որ եկեղեցու շատ ղեկավարներ հայրական քուչ ունին, ոչ իրենց մեր փոքրավորներու նկատմամբ և ոչ այլ ժողովրդի նկատմամբ, և այն համար է, որ մեր ժողովրդի կյանքի մեջ թշվախտությունները ետևի կան, որովհետև երբ հոգևոր թասլերակություն չկա, երբ հոգևոր առաջնորդություն չկա, բաժանում կա, անոր համար գնմանին այդ առաջին ծգնորսության ուրգաններուն, որոնք պատրվեցան, իսկ Քրիստոսի եկեղեցին եղած է չպատրվելու համար, ոչ թե պարակներու համար,
ես սիրելել pedagogan ներգանքի մեջ, ազգային ներգանքի մեջ, հայրենիքի մեջ։ Այնքան բաժնեցին ժողովուրդը։ Իշխանական եւ ընդդիմատիր, որ ժողովուրդը սկսավ իր առաջել։ Երկու ամիս հայրենիքի մեջ էին։ Այնքան մարդիկ իր առաջել էին։ Իսկ ամեն դեր որ կացի, մենք բան կարոզեցի։ Հիսուսի խոսքը, սիրել իրան։ Վերջնել այս բաժանարգեցվածներում, վերջնել այս ջեղկերում, սիրել դերը, սիրել իրան, եւ ոչ թե ծածնել, ոչ լեզվով, ոչ մեկնաբանությամբ, ոչ կոմենտներով, ոչ մեկ բանով, այդ ժամանակ սիրելն էլ մենք ոտքի գնել։ Եթե իսկապես սիրենք իրան, եթե իսկապես Քրիստոսի սերը մեր մեջ ունենք, այլապես բաժանումը չարենը։ Միություն Աստծո մեջ։ Երկրորդ կարևոր բան այստեղ ուզեմ ցեզի ասել, գսե։ Քանի ցուգեր բնեցին աշակերտները 153 մեծ ցուգեր։ Լավ, շեշտեք, մեծ ցուգեր։ Ոչ թե բզդիկ-բզդիկ կամ սարդին եղած անչովիները բզդիկ-բզդիկ, որ ասանք լեբլեբուի բեսկուդես։ Չէ, չէ, ադակ ցուգեր չէ։ Մեծ ցուգեր։ Հիմա Հայաստանի մեջ դեպի Սևան կացած ավեն մարդիկ դեսնեք ամեն մարգարադան կդեն։ Լիլիան ինձ արծուց Բետունին օկրության Բետունին չեսի, իրենց բրնած ցուգերուն չափը ցույց կտան։ Հիմա Հովանես ավելարանի չկսե մեծ ցուգեր։ Ես այսքան լսեմ, դու հասկանալի։ Մեծ ցուգ։ Ամենակերպս։ Շատ կարևոր բաներ կան այստեղ, ուզեմ ցեզի ցերս գտնել։ Ինչու՞ ամար 153 ցուգ։ Անցյալին ալ եկեղեցու հայրեր, եւ նաեւ ներկային ալ շատ մեկնաբաներ, սուրբրոց մեկնաբաներ, խորհրդանիշ կուզեն գտնել այս թիվերում մեջ, խորհրդաբանական իմաստ կուզեն գտնել, սիմբոլիզմ, որ բարապին չէ, որ Հովանես Պարակյանը 153 ցուգ գիշեր։ Եվ ադուն ամար սիրելներ շատ, թեև հետաքրքրական, բայց այսպես ոչ հաստատ բացատրություններ կդրվին։ Քանի մադը ցեզի ասեմ, չեմ ուզել ձեր գլուխը դարձնել այս թիվերու խառնարանի մեջ, բայց քանի մադը ասեմ հետաքրքրական է։ Օրինակ, Հերոնիմոսը գսե, որ այդ ժամանակ, հին ժամանակ, հետանոս գենթանապանները հետանոս աշխարի մեջ գահավադային, որ ձովուն մեջ 153 տեսակ ցուգի տեսակներ կան։ Հետևաբար, եւ որ ուրգանը դեցին եւ ցուգ քաշեցին, ամեն մեկ տեսակեն մեկ ցուգ բռնվեցավ այդ ուրգանի մեջ։ Եվ անիկա խորտանի շերգսե բոլոր ազգերուն, որ այդ ուրգանի մեջ բռնվեցավ։ Կամ սիրելիներ, ցուգ գյուրեր Աղեքսանդրացին, հետաքրքրական բան կսա։ Գսե որ 153 տիվը պետք է 3 մասի բաժնել։ Առաջինը 100 տիվն է։ 100-ը ցուգ գիրքի մեջ խորհրդանիշ է ամբողջության։ Օրինակ հիշեցեք, հովիվը որ իր ոչխարները դարավ առաջելու, քանի ոչխար ուներ, 100 ոչխար ուներ։ Սերմացանը, որ սերմը ցանեց լավ հողի մեջ ինգած սերմը, որքան արդյունք տվավ, 100։ Հետևաբար 100-ը ցուգ գիրքի մեջ խորհրդանիշ է ամբողջության։ Հետևաբար ցուգ գիրքը հայրապետ կսե 100-ը խորհրդանիշ է հետանոս բոլոր ազգերը։ Իսկ 50-ը գսե ցուգ գիրքը կխորհրդանշե հրեա ժողովրդի մնացորդածը, որովհետև հրեաները ամենքը չհավատացին Հիսուսի, մնացորդածը հավատաց, ամառ ամառ գսե որ 50 տիպն ալ խորհրդանշե հրեա ժողովրդի մնացորդածը, իսկ 3 տիպը կխորհրդանշե սուրբ երրորդությունը, որ կնշանակե որ թե հետանոսները այլուրը, թե հրեաները հրեա մնացորդածը, պիտի հավաքվին որոնց շուրջ, սուրբ երրորդության շուրջ։ Հետաքրական է, չէ՞։ Կամ օրինակ սուրբ ոգո
Օգոստինոս, Սուրբ Օգոստինոսը ինչ է նա քրագան է հանճարեղ, այսպես հնարամիտ բացառություն ու գա։ Գսե։ Դասը թիմը գսե օրենքն է, որով դեր տասնապանյա պատգրանները կան։ Իսկ յոթը թիմը շնորհքն է գսե, որովհետև Սուրբ Օգին քանի շնորհներ կբաշխի մարդոց, յոթը շնորհներ, յոթ մարդյան շնորհներ կկոչվի։ Հետո բար գսե, Սուրբ Օգոստինոսը, դասը և յոթը հավասար է քանի դասնյոթը։ Հիմա, եթե սիրելներ այս դասնյոթը թիվը, մեկեն մինչև դասնյոթը կումարեն, այսինքն, մեկ առավել երկու, քանի գնե, երկու առավել երեք, քանի գնե, վեց առավել չորս, քանի գնե, ուրեմն շարունակեցեք, մեկեն մինչև դասնյոթը կումարեցեք, թիվը քանի դիելը, 153, և ինչ կսե, Սուրբ Օգոստինոս, գսե որ, անոնք որոնք օրենքով կմոտենան, և անոնք որոնք շնորհքով կմոտենան Քրիստոսի, անոնք բոլորն ալ Քրիստոսի կանդիպի։ Խորհրդանիշ թիվ է, հստակ է։ Լավ, այսպես սիրելեր շատ այլազան բացատրություններ կան, այլաբանական ձևով բացատրված, ես չեմ ուզեր թիվերու խորը ինալ, անոնք որոնք հետաքրքրված են, թող հայրերը կարդան, շատ հետաքրական այսպիսի բացատրություններ կան։ Բայց ես ուզեմ ամենը բարձ ձևով ձեզ բացատրել, որ ինչ իմաստ ունի։ Նախոր սիրելներ Հովհաննես Ավետարանի ճեմոր գեիշ է, 153 տիպը, նախ ամենը բարձ իմաստով հետևյալը, հետևյալ ընդունված ձևը կբացատրե, ինչ, մինչև այսօր, անցյալեն մինչև այսօր, ամբողջ գիշերը, երբ որ ցգնորսները գավակեն, ցուկ որսացած ադերը չեն աշվել, քանի հատ որսացած են։ Երբ կհաշվեն ցուկը։ Երբ որ վերջացած է ցգնորսությունը, կհաշվեին, որպես ինչ ունեին, հավասար չափով իրարու մինչև բաժնեին։ Հետո բան ամենը պարզ իմաստով, արաքյանները հաշվեցին 1, 2, 3, դղակ 150, դղակ 151, 152, դղակ վերջինը 153 ցուկ հավաքեցինք այսօր, բրդեցինք, Բորած Պետրոսը, 153 ցուկ, և անալ, որեշ է շեն, ինձ ցուկ, մեծ ցուկ, սիրելիներ, երկրորդ հոգևոր իմաստը հետևյալն է, քիչ առաջ ասի, որ ուրգանը եկեղեցին է, իսկ ցուկը մարդիկը։ Այստեղ ցույց կդրվի, որ բոլոր ազգերը, որոնք Քրիստոսի կան, Քրիստոսի ուրգանին մեջ, այսինքն Քրիստոսի եկեղեցին մեջ, դեղ ունի, անգախ իրենց ազգութեն են, անգախ իրենց քույն են, մորթի քույն են, անգախ իրենց լեզվեն, ամենքն ալ Աստուծո տան մեջ դեղ ունի։ Երկրորդ, ով էր սիրելիներ, որ մղեց աշակերտներում, որ այդ ցուկերը գրնային բռնեն, ով, Հիսուս, Հիսուս ինչ ասաց էր Հովհաննու Ավետարանի 15-րդ գլխու 5-րդ համարի մեջ, առանց ինձի թուք ոչինչ կգտնեք։ Հիմա, առանց Հիսուսի ամբողջ գիշերը ցուկ որսացին, փորձեցին որսալ, պամը որսացին, ոչ, Հիսուսով իրենք մեծ ցուկեր որսացին և շատ, ինչ ասել ուզեր Հիսուս, որ շուտով Հիսուս իրենց առաքելությամբ իր լրգեր, մարդու որսորդ տալու համար, Քրիստոսի Ավետարանի խոսքը տարածելու համար, առանց Հիսուսին աշակերտները պիտի կարողանային հավատացյալներ բերել Հիսուսին, Սուրբ Օգին, ադոր համար Հիսուսին ինչ ասավ իրենց, սպասեցեք մինչև Սուրբ Օգին ստանաք։ Այդ ժամանակ էր, որ Սուրբ Օգինը ստացման օրն էր, որ Պետրոսի մեկ կարոզությամբ 3000 մարդ բրկվեցավ, քրիստոնյա դարձավ։ Սիրելիներ, այսօր հոգևոր առաջնորդներ, հոգևոր հովիվներ, եթե կործեն, եթե իրենց կյանքն ալ բադրդեն, բայց կործեն իրենց փառքին համար, առանց Քրիստոսի, արդյունք պիտի չունենան։ Իսկ ամոր գխոնարի Քրիստոսի դիմաց, և գսե դեր, թումբ էր այս ցուկերը, թումբ էր այս մարդիկը, ճշմարտության մեջ, ճշմարտության ցանցի մեջ, ճշմարտության ուրգանի մեջ,
Ահա այդ ժամանակ է որ մարդը կփրկվի։ Եվ աստուհ անգամ ցեզի ըսի սիրելը։ Ինչու քիշերով ըսի ցուկորսան, որովհետև ցուկերը երբ գտեսնեն շուկը ցգորսին, կպաղջին, չեն մոտենան։ Այնպես ասելիներ նույն ձևով, այն գրոնավորը, որ ինքսին արջեն գտնեն, եւ Հիսուս իր ետևը կմնա, ցուկերը կպաղին։ Իսկ այն ցգորսը, որ հերու կգանք, եւ գարտը կգնեն հերուկ են, այլ խոսքով աստուծո խոսքը կցանեն, այդ ժամանակ մարդիկ Քրիստոսի կգան։ Այս է կարևորը կյանքի մեջ սիրելը, որ ինչպես որ գարտին վրա ուդելիք կտնեն, որ ցուկը բռնվի, մարդոց ուդելիքը, որ գրոնավորը պիտի դա աստծո խոսքն է։ Ցավի սիրտ սիրելներ, եկեղեցիներում մեջ ամեն տեսակ բան գնա, մի չինքի ճաշկերույթ, դոնավաճառ, ըսկեսներու ցուցահանդես, բինգո, խումարխանա, ամեն տեսակ բան գնա, որ մարդիկ բերեն եկեղեցին։ Մարդիկ բերեն եկեղեցին, որ ինչ, եկեղեցին տրամով լեցնեն։ Այս է առաքելությունը եկեղեցվով, թե ոչ գրոնավորին, մարդոց առաքելությունն է մարդ բերել Քրիստոսին։ Ես ամեն անգամ գաղտնեմ, որ ոչ թե եկեղեցին մարդոցով լեցվի, այլ փրկվածներով լեցվի։ Ինչ կարժ է սիրելիներ Զադգին ծնունդին խուրներով եկեղեցի գերտան, եկեղեցու մեջ դեղ չկար, այդքան մարդ լեցված է, մնացյալ դարվա բոլոր օրերը ընթացքին եկեղեցին դարձ, ինչու, որովհետև մարդոց հոգևոր սնունդ չենք տված, մարդոց հոգևոր սնունդ չենք տված, ինչպես որ այն ճաշարանը, որ մաքուր սնունդ կուտա, մաքուր ճաշ կուտա, լավ ներկայացում կկատարեն, ամեն մարդ կպապակի միշտ այդ ճաշարանը երթա, այնպես էլ երբ գրոնավորը սրբությամբ կամ, երբ հավատացյալները սրբությամբ կամ, մարդիկ ուզեմ, որ այդ կրոնավորին խոսքեր երթարմանիքներ, ոչ դե ոյդև այդ կրոնավորին կպատկանի այդ խոսքը, այլ ոյդև այդ կրոնավորը սնունդ կտա, իսկ սնունդը աստուծո խոսքն է, այդ սնունդը Քրիստոսի ավիդարանն է։ Ահա սիրելիներ, եթե այս գիտակցությամբ ես եւ բոլոր կրոնավոր եղբայրներս, եթե այս գիտակցությամբ ապրեինք, այսօր մեր եկեղեցին, մեր ժողովուրդ այս վիճակի մեջ չէ, մեծակույն մեղքը մեր վրա է, գրոնավորներուս։ Եվ անոր համար Աստված դադաստանի ժամանակ գրոնավորներուն անդեպ շատ ձանը ավելի խիստ պիտի վերաբերի, ու դադաստանը անոնց գրգնակի ավելի պիտի դա, քան բարձ ժողովրդին, որովհետև երբ ճշմարտությունը գիտեին, չքարոզեցին, երբ Աստուծո խոսքը գիտեին, չսերմանեցին։ Անոր համար Հիսուս ինչ ասավ, երբ տեսավ ազմությունը, որ առանց հովիվի մնացած հոդիկը նման է, ոչ խանել խումբին, Հիսուս ասավ, աղոթեցեք խունձկի դիրոջ, որ ձեզի լավ մշակները։ Եվ դուք սիրելի ձրողներ, սիրելի եղբայրներ եք ուրեք, ձեր ամենօրյա բարդականություն թողնում, ճշմարտապես Աստուծո մեջ ընտրել, որ Աստված լավ մշակներ անի, լավ գրոնավորներ անի, եւ ձեր, եւ ձեր զավակներում ու տորներում հոգիներում բնության համար, հոգևոր տասներանության համար։ Այլապես սիրելիներ, եթե այսպես մենք մնանք, մենք երկար չենք մնա, մենք պիտի լճանանք, ինչ ասավ Աստված մարգարեին բերվում, աշխարհի վրա սոր պիտի դիրե, բայց ոչ հացի սոր, այլ Աստուծո խոսքին սողը։ Այսօր հայրենիքի մեջ ես աչքովս տեսա, որքան հայրենի մեր ժողովուրդը ծարավ էր, հացի, Աստուծո հացին կարող է, Աստուծո խոսքին կարող է։ Եվ եթե այսօր աղանդավորները կշատնան, մեղքը դարձյալ գրոնավորներու սկզին է, մեղքը սկսյալ կաթողիկոսներեն, մինչև ամենը փոքր կանային վզին է, մինչև ին վզիս է, որ մենք չգրծանք մեր ժողովրդին դալ այն, ինչ որ Աստված մեզի վստահեցավ մոտանում։ Սրտիս մեջ են արյուն է, որ կկատի այս խոսքերով սերում։
Բայց աղոթեցեք, գաղաչեմ, աղոթեցեք բոլոր գրոնավորներն համար։ Ամեն անգամ բադրակին տածքին գսեն, «Վասն հայրաբենի մեր օդ յարը, դյարան այս ինչ կատողոսի, գենաց և փրկության հոգվոնորին»։ Ըստ ձեր աղաչեսու։ Անոր կյանքի և հոգի փրկության համար։ Թյուրին պանյանի կա։ Աղոթենք սիրելներ, աղոթենք, որպեսի սուրբ գրոնավորներ ունենք, որպեսի մեր ժողովուրդը այս բոլորյալ վիճակին դուրս կարողանա։ Ահա այս է այս տիպի խորհրդանիշը, մեծությունը, որ ինչ որ Քրիստոս կնե, հրաշալի կնե, ինչպես որ երկու հացով, երկու ցուկով և հինգ հացով 5000 հոգի գերակրեց, այնպես ար սիրելներ, դերը ավասի մեկ խոսքով հսկաթի ով ցուկեր կնդել։ 12 և 13 համարները Հիսուս անոնց հսավ, եկեք, գերեք, հաջորդ համարները։ Աշակերտները ոչ ոք կհամարձակեր հարցնել իրեն, թե ով ես դու, քանի գիտեին, որ տերն է։ Հիսուս մոտեցավ, առավ հացը և տվավ անոնց, նույնպես արծունը։ Դեսեք սիրելիներ, ինչ քաղցն է դերը և որքան կտած իրեն հավատացողներուն ամտել։ Իր հարութենեն ետ նախքան աշակերտները աշխարհ գրգելը, ինչպես քիչ առաջ մամայի օրինակը դնի, որ մաման կգերակրի իր զավակները, վեր չգործի կուլարգե, Հիսուս սիրելիներ ողջի մայրի աշակերտներուն նկատմամբ, չսեր դուք լքեցիք զիս, չէ, Հիսուս իրենց համար նախաճաշ կպատրաստե, առավոտ կանուխ է, Հիսուս անոնց խորոված ծուկ պատրաստեց, սիրելիներ, ուզեց դերը գերակրել զանոնք, վեր չուղարգել աշխարհ, որպեսզի նույն խութը իրենք ցուցաբերեին, ինչպես որ Հիսուս ինքն ներեց, արաքյալները ներողը լային իրենց հոդի անդամներում, և այսօր նույնպես գրոնավորներուս պատկն է, մանավանդ առաջնորդներուն, վերի մարմիններուն, որ իրենք ներողամիտ հոգիով վերաբերին փոքրավորներուն են, ներողամիտ հոգիով վերաբերին մարդոց է, և կարողանան մարդիկը Քրիստոսի մոտեցնել և ոչ է խրճեցնել։ Ահա սիրելիներ, Քրիստոսի հետքերով պետք է քալել։ Ահա թե որքան սեր ցուցաբերեց, ողջ մահերից ընդհակառակը նախաճաշ պատրաստեց։ Քաղցը, մեր կտած հայրը ճաշ պատրաստեց աշակերտներուն համար, և ինչ ասեմ, եկեք, գերեք, ամեն ինչ պատրաստելու վերջ, երևակայեցեք աշակերտները լուր, գտակնային, Պետրոս տրճված, հագուստները սկսավ չորնալ, Հիսուս ցուկերը խորովեց, Հիսուս շատ լավ խորոված կպատրաստեց սիրելիներ, Հիսուս ցուկը խորովեց, ցուկի բուրմունքը ելավ, ամեն ինչ որ պատրաստել, աշակերտները Հիսուսի շուրջ նստեցան, և Հիսուս անոնցավ, եկեք գերեք։ Նայեցեք սիրելիներ, հիմա Հիսուսի աշակերտները պիտում են, բայց մեկ օմ են, իրենց աչքերուն չեն ապատա, ինչ կսե այստեղ, աշակերտները ոչ ոք կհամարձակեր հարցնել իրեն, թե ով ես դու, քանի գիտեին, որ դերն է, ինչու համար սիրելիներ աշակերտները այս գասկածի մեջն էին, գասկածի մեջն էին, որովհետև իրենց դիմաց Հիսուսը կտեսնեին, բայց չմոռնակ սիրելիներ, Հիսուսը ինչ մարմինով էր իրենց դիմաց, փառավոր մարմինով, կատարյալ մարմինով, Հիսուսի աստվածություն իրենց դիմաց նստած էր, իրենք թե կտեսնեին, որ Հիսուսն է, թե իրենց սրտի մեջ կուզեին հարցնել, որ ով ես դու, բայց գիտեին, որ դերն է, գիտեին, որ դերն է, բայց մեկում էլ հասկաց ունեին, բայց մյուս կողմերան գահավատային, որ դերն է։ Եվ սիրելիներ, այս երկյուղի մեջ լուր երկյուղանից լրությումը գա մտնորդի մեջ, առանցայինի, մեկը համարձակություն չեն ունար, սերու համար, որ ով ես դու։ Ամենքն ալ գիտեին, բայց ամենքն այն սրտի մեջ այդպես վախի մեջ էին, այդ երկյուղի մեջ էին։ Ես սիրելի գույներ եղբայրներ, ես իմ անձնական փորձառությունս եմ, և ասում եմ, որ ձեզ մեջ շատ եմ, երբ որ Քրիստոսը տեսա, քանի անգամ կյանքիս մեջ, ես գիտեի, որ դերն է, բայց ես իրեն չհարցուցի, որ ով ես դու,
բայց Հիսուսի դեմքը այնպեսի լուսավոր է, որ իր դեմքը չգար լույս է, բայց գիտեի դերն է։ Ամենքս էլ այդ փորձառությունը ունենք, սիրելի անոնք, որոնք այդ հոգևոր փորձառությունը ապրած են, գիտեն, որ դերն է, բայց դեմքի լուսավորությունը ուրիշ սորություն ունի։ Հիմա ոչ ոք հարց ու տալ Հիսուսի, թե եվ աշակերտները մեկ օմե ուզեին Հիսուսի հարցնել, թե ով ես դու, բայց մյուս օմե գիտեի, որ դերն է։ Բայց ինչ որ դերը Հիսուս հաջորդ վարգանին հրավ, ամբողջապես պարադեց աշակերտներուն գասկացը։ Ինչ հրավ Հիսուս սիրելները, դեսը։ Հիսուս մոտեցավ, արավ հացը և դվավ անոնց։ Հիսուս հիմա կներկայնա որպես ոս հյուրընկալի գերբով։ Երբ Հիսուս հրաձեր, հացը առաձեր, ցուկը առաձեր, օրտաձեր և դվաձեր, երբ որ 5000 հոգին կերակրաձեր, այդ ժամանակ Հիսուս ցուկ և հացը առաձեր, օրտաձեր, դվաձեր աշակերտներուն, որպեսի պաշտպանեին։ Հիմա նայեցեք, Հիսուս մոտեցավ, առավ հացը և դվավ անոնց, նույնպես այդ ցուկը։ Հիսուս ինքն դվավ անոնց։ Չսա դղակ քաշեցեք, ամեն մեկը մեկ հատ շամպիրը մտող քաշե թողուտե, ինքն դվավ։ Եվ ավասին անմիջապես առաքյալներու մեջ հստակացավ, որ ինքը ուրիշ մեկը չէ, եթե ոչ դերը։ Եվ մանավանդ նաև նույն գետը, որ Հիսուս իրենց ասաց էր, աչքով նետեցեք, և հիշեցին, որ Հիսուս առաջին ցնորսության ժամանակ նույնը ասաց էր։ Եվ ինչպես առաջին ցնորսության ժամանակ շատ ցուրտ բռնած էին ավասիք, հիմա էլ նույնը, այս բոլոր նմանությունները և նույնությունները աշակերտներու մտքեն փարադեցին գասկացը, որ Հիսուս ինքն էր այս բոլորը։ Եվ պաստորեն սիրելի, այս արաբոտյան նախաճաշը այնքան դպավորած էր Հիսուսի աշակերտներու վրա, որ Պետրոս առաքյալ գկարտան, օրինակ, փորձ քարակելոց կրկին մեջ սիրելիներ, 10-րդ գլխու 40 և 41 համարներու մեջ, Պետրոս առաքյալը հետևյալը ասավ. Աստված 3-րդ օրը Հիսուսը հանուցանեց և ուզեց, որ անիկա երևի ոչ թե ամբողջ ժողովուրդին, այլ մեզի վկաներուս, որ առաջուց ընդրված էինք Աստծուց մեջ։ Եվ Հիսուսի հետ գերան ու խմեցինք մերելներեն հարություն արդելեն ետ։ Հիսուսի հետ գերան ու խմեցինք ասել։ Սիրելներ, այստեղ Հիսուս աշակերտներուն հետ գերած ցուկ, գերած հաց։ Չեն գիտեն, բան գրված չէ այստեղ։ Բայց գիտենք, սիրելներ, Ուգասավիանը 24-րդ գլուխը, երբ որ մենք սերդեցինք, և անցյալ շաբաթներուն ցեզ ասած եմ, երբ որ Հիսուս իր հանության գիշերը երևացավ աշակերտներուն, և ասավ, որ ես եմ, մի վախտակ, անոնք վախցան, գարձեցին, որ ոգի է, Հիսուս իր ծերկերը, ոտկերը ցույց տվավ, հետո դեր գասկածի մեջ էին աշակերտները, Հիսուս ասավ, ուդերիք պամունիք, ինչ տվին Հիսուսի, որ ուդեր, խորոված ցուկ և մեղրախորիս, մոմով մեղը։ Եվ Հիսուս գերավ իրենց դիմաց, և իրենց անդվավ, որ նույն են ուդեր, որ դեսնեի, որ ինքը ոգի չէ, և Հիսուս սա ոգին միս ու ոսկոր չունենա։ Եվ հետաքրական է սիրելի, փառավոր մարմինով Հիսուս գերավ։ Հիսուսի փառավոր մարմինը նյութական ճաշի գարիք ուներ, ոչ, ինչու գերավ, որպեսի աշակերտներուն համոզեր և ցույց տա, որ ինք ճշմարիտ է և ոչ թե ոգի։ Հստակ է, ադրամարալ սիրելեր այստեղ, թե Հովհաննես առաքյալ չէ ասել, որ Հիսուս գերավ, բայց վստահ եմ, որ Հիսուս իրենց հետ գերավ, որպես իրենց միտքը հաստատեր, որ ինքը ոգի չէ, այլ ճշմարիտ մարմին։ Եվ հետաքրքրական է, սիրելիներ, ասկա հետաքրքրության համար ցեզ, ցուկը հին ժամանակներեն դարձավ քրիստոնեության ինչ խորհրդանիշ։ Հին ժամանակները համադացյալներ, եւ որ իրանքով պիտի գային, չէին գիտեր, որ ով քրիստոնյա է, ցուկի նշան կգծեին, եթե, և ինչպես կնեին, գիտեն, օրինակ, մեկը մեկ մասը կգծե, եթե լույսը մյուս մասը կգծե, ցուկի նշանով, հայտի գնա, որ երկու քրար ինչ էին, քրիստոնյա։ Այսօր ադորաբար է, որ մինչև այսօր շատ օտոներում վրա, շատ դեղեր, ցուկի նշան կգրվի, բայց ինչու ցուկ, որովհետև Հիսուս ցգնորսներ ընտրեց, Հիսուս ցուկի հրաշներ կատարեց, ճիշտ է, այո, այս բոլորը կա, բայց ուրիշ հետաքրքրական բան կա,
Հունարենով ցուցին գսեն իղտիս։ Իղտիսը 5 դարեր է կազմված։ 5 դարեր։ Եվ ամեն մեկ դարը հետաքրքրական երբով Հիսուսի դիտողները մեկն են։ Եսուս Քրիստոս Թեյու Իոս Սոտեր Հունարեն էր ասկա։ Եսուս Քրիստոս Թեյուս Իոս Սոտեր։ Ինչ կնշանակի։ Կնշանակի Հիսուս Քրիստոս Աստուծո որդի փրկիչ։ Հունարեն իղտիս պարը, ցուկ պարը, ամեն մեկ դարը, հետևաբար, կնշանակի Հիսուս Քրիստոս Աստուծո որդի փրկիչ։ Եսուս Քրիստոս Թեյուս Իոս Սոտեր։ Շատ հետաքրքրական է, ադորամար սիրելներ, անիկա դարձավ, ցուկը դարձավ Քրիստոսի և քրիստոնյաներու խորհրդանիշ։ Վերջին համարը շատ կարճ համար է, 14-րդ համարը այսօրվան գսե, ասկա 3-րդ անգամն է, որ Հիսուս աշակերտներուն երեցավ, մերելներեն հարություն արդելեն։ Հովհաննես Ավետարանից սիրելներ կխոսի, դա այս է հստակ երբով, որ Հիսուս 3-րդ անգամ երեցավ իր աշակերտներուն, խմբված աշակերտներուն։ Չմոռնակ Հիսուս երեցավ նաև առանցին Մարիա Մագդալենացին, երեցավ Յուղաբերգիներուն, երեցավ Եմաուսի ճամփորդներուն, առանցին Պետրոսի երեցավ, վերջը Գալիլեայի մեջ 500 հավատացյալներուն երեցավ, բայց իր աշակերտներուն խումբով ասկա 3-րդ անգամն էր, որ երևեր Հիսուս։ Առաջին անգամ երեցավ իր հանության գիշերը, միան ոգը բացակայել այդ օրը, Թոմասը։ Հետո 8 օր ետ դարձյալ Բերնադան մեջ, Երուսաղեմ մեջ Հիսուս երեցավ, այս անգամ աշակերտներուն հետ նաև գալ Թոմասը և Հիսուս Թոմասին կողքնած։ Երրորդ այս Հիսուսի երևում աշակերտներուն այս ուրեմն բանի ժամանակ էր, ծգնորսության ժամանակ։ Բայց սիրելներ, մենք կգարտանք փորձ կարակելոց կրկի մեջ, առաջին գլխու երրորդ համարի մեջ, որ Հիսուս իր չարչարակներեն ետ, իր հարութենեն ետ, 40 օրեր շարունակ երևցավ իր աշակերտներուն, խոսեցավ անոնց Աստուծո արքայության մասին և անոնց զորացուց հավատքով։ Սիրելի քույրեր եղբայրներ, ավարտելի առաջ հետևյալս է. Մեր Տեր Հիսուս Քրիստոս ողջ է։ Մենք սիրելիներ մեռած մեկը չէ, որ կպաշտենք, անիկա Աստուծո որդին է, Հիսուս Քրիստոս Աստուծո որդին փրկիչ։ Եվ Տերը սիրելիներ մեծ, շատ մեծ շնորհ կրավ աշակերտներուն, երբ որ իր հարութենեն մեջ նստեցավ իր աշակերտներուն հետ և իր շուրջ հավաքվեցան ու հետևին ճաշեց։ Գիտեք ինչ մեծ շնորհ կրավ, երբ որ աշակերտները գտեսնեին Հիսուսը, գիտեք ինչու, որովհետև երկնքին մեջ նույնիսկ հրեշտակները, նույնիսկ քերոպեները և սերոպեները, որոնք Աստուծո ամենը մոտիկ խումբերն են, չեն կրնար Աստված տեսնել։ Ինչպես կգաղնին Աստծո դիմաց հրեշտակները, երկու աչքերով, երկու թևերով իրենց աչքերը կծածկեն։ Տեսեք սիրելիներ, Աստուծո որդին ինչ շնորհ կրավ մարդուց։ Հրեշտակները, որ երկնքի մեջ չեն կրնար դերը տեսնել, դերը մարդնացավ, հայտնվեցավ մեզ։ Եվ Հիսուսը ասավ երանի անոնց, որոնք մաքուր սիրտ ունին, որովհետև անոնք Աստված պիտի տեսնեն։ Ամեն։ Մատթեոս 5:8 համար։ Եթե այսօր սիրելիներ մաքուր սիրտով ապրինք, երկնքի մեջ Աստված պիտի տեսնեն։ Երկնքի մեջ Սուրբ Երրորդությունը պիտի տեսնեն, որուն հավերժ պարգ և գողություն այժմ և միշտ և ավիտիանոս ավիտենից։ Ամեն։ Եկեք սիրելիներ խոնարհինք և քո ապանության այս տոնին ժամանակ, օրդնապանության աղոտ բարձրացնենք Աստուծո, այս աղոտքը Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետը գրած է արևականի ժամերգության մեջ։ Եկեք խոնարհինք և նաև Տերը, որ միայն ժամանակ խնդրենք սիրելիներ, որ Տերը այցել է մեր ազգին, որ Տերը այցել է մեր եկեղեցին, մեր ժողովրդին, որպեսզի հոգևորապես ոտքի կանգնենք ու Տերը բարձրացնենք։ Հանուխոր երոտվո երոխույն սրկո ամեր։ Արևելք են մինչև արևում, որոր գորդենք ես դետ, որը դեպ
կարելու թակավորես եւ ամբողջ եսերը դետաբանի կողմից արում։ Կուբարբուտիապը ընդունե ներսամոսը դուքը։ Կուբաշտամուտը ընձայնես դեղարկուս։ Դու որ արդարես եւ դու բարավորի ամենասուրբ ամանը։ Իսկ մենք աշակերտ Վատիկանի մեջ ճանաչում եւ օրդենելու եւ բարավորելու ես։ Այ որդի Եսուս Այսինքն եւ միշտ իրավի դեպի սաբիլից Oh.
Աստված ալցերն դարիքներով որդի, որդի ալ մինցեն։